Դուք ինձ հրավիրել եք դուրս, ես եկել եմ ձեր հարցերին պատասխանելու։ Հիմա ինձ խանգարում են ձեր հարցերին պատասխանելու։ Այդ դուք պետք է տաք գնահատականը։ Դուք ինչու չեք տալիս այդ Չէ, դուք ասում եք գնահատականը։ պատվեր է, կարող եք Ինչու իմանալ չեք տալու։ երիտասարդներում Գնացեք իրենցից իմացեք։ Գնացեք իրենցից իմացեք։ Տարբեր կառույցների կողմից։ Դուք ապացույցներ ունեք, Իսկ պարոն իրենք ինչ որ ասում են, դուք հարցնում եք։ Պարոն Ինչու չեք հարցնում, ո՞րն է ձեր հիմքը։ Ո՞րն է, որ ես որպես բնապահպանության նախարար, որ հանքում եմ փայատեր։ Խնդրում եմ ասեք, ցույց տվեք։ Դուք որ այդպես ջանասիրաբար Ձեզ պաշտպանում գետի եք, ջուր ցույց էին տվեք։ հյուրասիրում, դուք ստուգեցիք դրա Ես որակը։ խորհուրդ տվեցի, որ դուք խմեք, որովհետև գետի ջուրը ընդհանրապես, գետի ջուրը որևէ երկրում, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետությունում խմելու ենթակա չի։ Գետի ջուրը պետք է մշակման ենթարկվի, ջրաղբյուրները և ջրերը համապատասխանության նոր խմել։ Դուք լինեիք դա կխմեիք։ Այնպես որ հարկավոր է, որ մի փոքր Իսկ գյուղացիները ինչպես են մի խմում, փոքր պարոն Հարությունյան։ ավելի Գետը շատ ինչպես են օբյեկտիվ իրենց, լինել, մի փոքր այգիները տրամաբանություն ունենալ և կհասկանաք, որ այն ինչ որ առաջարկում են, դա կարող է հենց այդպես էլ լինել։ Ուղղակի պետք է ուսումնասիրել, ստուգել բաղադրությունը և տալ Պարզ է, որ պարզաբանում։ խմելու չէ, բայց այդ գետերը հանքարդյունաբերության Դե հիմա տեսեք, հետևանքով են ախտոտվում։ այդ դեպքում, եթե դուք ասում եք պարզ է, որ խմելու չէ, այդ դեպքում ինչ ես ինչպես ես պատասխանում։ Բա ինչպես գյուղացիները ոռոգեն իրենց այգիները, պարոն Հարությունյան։ Չէ՞ որ այդ լոլիկը, այդ բարունգը դուք էլ եք ուտում։ Պարոն նախարար, կամերաներն այ, Դուք բնապահպանության նախարար չեք, դուք բնաբիրման նախարար եք։ Դուք ընդամենը շինարար եք, գնացեք ասֆալտ գցեք, բնապահպանությունը թողեք մասնագետներին։ Դուք ընդամենը ասֆալտ գցող եք։ Դուք պետք է Հասկացա՞ք, դուք բնապահպանության մասին խոսելու իրավունք չունեք։ Դուք ընդամենը կարողանում եք ավիրել։ Եվ նախկինում, երբ որ Դուք պետք է դիմեք բժշկի, դուք հիվանդ եք, աղջիկ ջան, երիտասարդ հիվանդ եք։ Շատ քաղաքակիրթ մարդ եք երևում, համար մեկ բարձր աստիճան պաշտոնյաներից մեկը ընդհանրապես ի վիճակի չէ բանավեճի։ Այլ հարցեր չկա։ Հիմա ասեք բնապահպանության ոլորտում ամենալավ ներդրումը որ ունեցել եք։ Ինչ եք ստեղծել։ Բնապահպանության Երկու հատ պահպանվող տարածք ձեր նման անգրագետների համար։ Ջերմուկի Արևիկ ազգային պարկ և Արփիլի։ Իսկ ասма Ջերմուկի ազգային պարկը, Ջերմուկի ազգային պարկը, որի համար Ես ստեղծել եմ երկու ազգային պարկ, դու ինչ ես արել։ Դուք վերացրել եք Ջերմուկի ազգային պարկը։ Չէ, Երբ որ Ես երկու ազգային պարկ եմ ստեղծել, Արևիկ և Արփիլի։ Դուք ինչ եք արել։ Նորից եմ, ես ես պատասխանատվության եմ կանչում։ Հենց հիմա ասեք, որտեղ է Ջերմուկի ազգային պարկի պլանը, որը արդեն 2008 թվականին պետք է լիներ։ Ասեք, որտեղ է Ջերմուկի ազգային պարկի պլանը, որը գծված էր արդեն։ Դե լսեք, հիմա ասում եմ, Ջերմուկում ես ստեղծել եմ Ջերմուկ ջրաբանական արգելավայրը։ Շատ վատ եք արել, որ կրճատել եք ազգային պարկի տարածքը, հանել եք Ամուլսարը և անունը դրել եք ջրաբանական արգելավայր։ Ունեցել պահպանվող տարածք, ես ստեղծել եմ Ջերմուկ Շատ վատ եք ջրաբանական արել, որ արգելավայր։ վերացրել եք ազգային պարկի գաղափարը։ Ես ձեզ կարող եմ ապացուցել, որ հենց բնապահպանության նախարարության պաշտոնական փաստաթղթերում, իհարկե կարող եմ, պաշտոնական փաստաթղթերում և կենսաբազմազանության կոնվենցիայի միջազգային կոմիտեին ներկայացված զեկույցներում դուք գրել եք, որ Հայաստանը շարժվում է նոր պահպանվող տարածքների համար և պատրաստվում է ստեղծել Ջերմուկ ազգային պարկը։ Եթե ես չեմ կարող, ուրեմն պաշտոնապես ես պատասխանատվություն կտամ, բայց դուք սուտ եք ասում, դուք գրել եք տարիներ շարունակ, որ Ջերմուկի ազգային պարկ պիտի ստեղծեք, իսկ հիմա Ամուլսար եք տալիս, երբ որ Ամուլսարի սարը հենց պիտի լիներ ազգային պարկի տարածքում։ Ոչ մի բառակապակցություն չի համապատասխանում, ուղղակի բարձր գոռում է։ Ես ձեզ ամենայն պատասխանատվությամբ համոզված եմ, կներկայացնեմ փաստաթուղթը բոլորիդ։ Մենք որպես բնապահպանություն նախարարություն Ջերմուկում ստեղծել ենք Ջերմուկ ջրաբանական արգելավայր։ Եվ այդ արգելավայրը չի եղել։ Մենք ենք ստեղծել։ Ազգային պարկ ստեղծեիք։ Դե դուք պատասխանի։ Ես ոնց առաջարկեիք։ Դուք եք պաշտպանում։ Դուք ասում եք վերացրել եք, մենք չենք վերացրել, մենք ստեղծել ենք։ Վերացրել եք այդ գաղափարը, որպեսզի ստեղծվի։ Այո։ Դուք ասում եք վերացրել եք։ Հիմա ասում, եւ ես կարող եմ լրագրողներին ուղարկել մամլո հաղորդագրություն։ Ձեր իսկ մեջբերումները։ Իհարկե կարող եմ։ Ես կարող եմ փաստաթղթեր ներկայացնել, որ ստեղծել եք։ Դուք չեք կարող։ Վաղը ես ձեզ ցույց կտամ այդ բոլոր պլանները, որ կային ազգային պարկ Ոչ, ոչ թե վաղը, այլև այսօր բերեք, բերեք և ցույց տվեք։ Եվ նախկինում էլ մենք հաղորդագրությամբ ցույց ենք տվել։ Այդ այո, այդ հաղորդագրությունները, որ դուք ուղարկել եք միջազգային կոնֆերանսների։ Ստեղծեիք ուրեմն Ամուլսարն էլ Դե հիմա հասկացաք, որ այս մարդը ինչ որ պրոբլեմ ունի։ Տեսեք, ձեզ Դուք զգացիք, տեսաք ինչ ունի։ Նույն Ամուլասարին ես տվել եմ բացասական եզրակացություն։ Ասում եք Ամուլսարի հանքին դուք տվել եք բացասական եզրակացություն, բայց պաշտոնական հարցում անել։ Ես եթե չեմ սխալվում, դուք նաև մասնակցել եք այդ քննարկումներին, երկու անգամ են քննարկումները, դրել ենք պայմանները և առաջին տվել եք դրական եզրակացություն։ Ոչ, մենք առաջին շրջանում տվել ենք բացասական, հետո տվել ենք 5 կետով բաղկացած մեր սկզբնակ առաջին քննարկման փուլում տվել ենք, երկրորդ քննարկման փուլում տվել ենք այն պայմանները, որոնց բավարարելու դեպքում նոր հնարավոր կլինի հանքը շահագործելու։ Եվ այդ պայմաններին դուք ծանոթ եք։